Քանի անգամ ենք մեր կյանքում Աստծուց հրավերներ ստանում, որ մոտենանք Աստծո խոսքին ու որ փոխենք կյանքի ուղին։ Քանի անգամ ենք հետաձգել կամ կասկածել, չհավատացել Աստծո սիրո մեծությունը, որով ստանում ենք մեր փրկությունը։ Քանի անգամ հպարտ քայլել ու հույսը մեր վրա դրել, ու չսպասված հարմար պահին փշրվել է հույսը կրկին։ Քանի անգամ ընկած պահին ուժ ենք խնդրել, որ բարձրանանք, որից հետո մոռացել ենք, անգամ Աստծուն գոհություն տանք։ Բայց նա էլի սպասում է, սրտի դուռը դեռ թակում է, որ դու բացես ու քո կյանքը, ու քո կյանքի տերը դառնա։ Շատ են ախր կանչվածները, ավաղ ընտրվածներն են քիչ։ Ընդունիր Աստծո հրավերը, թափուր չի մնում երկար քո տեղը։